Ինչ կապ ունի օձը ուրարտական գահի հետ։ Ուրարտական ժամանակաշրջանից մեզ հասած մետաղե թիթեղներից մեկի պատկերագրությունը հաղորդում է բավական հետաքրքիր տեղեկություններ օձի՝ որպես գահի պահպանման լինելու մասին։ Թիթեղի մի հատվածում գահին նստած արքան կամ աստվածն է։ Վերջինիս դիմաց պատկերված է սեղան, ինչպես նաև ողջունող կամ երկրպագող անձնավորություններ։ Թիթեղի մի հատվածում կենդանու պատկերման հանգամանքը կարող է նաև վկայել արքային կամ Աստծուն մատուցվելիք կենդանական զոհաբերության նախապատրաստության մասին։ Խիստ ուշագրավ է մի մասով գահի ներքևի հատվածում, իսկ մյուս մասով գահի հետնամասում օձի պատկերը։ Դա կարող է վկայել այն մասին, որ օձն ընկալվել է որպես ուրարտական տերության գահի պահապան։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։